Բարև ձեզ սիրելի բարեկամներ։ Արցան ծառավոտի եթերում դեմարդեմ հաղորդաշարն է, որին ես հրավիրում եմ երկու հոգի եւ այսօր իմ զրուցակիցներն են իրապաշտպան Արտակ Զայնալյանը, շնորհակալություն, եւ ակտիվ քաղաքացի Վահագն Մինասյանը, շնորհակալություն։ Թեման վարչական դատարանի որոշումն է ընդդեմ ոստիկանության եւ հոգուտ քաղաքացիական ակտիվիստների կամ ակտիվ քաղաքացիների։ Ձեր հարցերը դուք կարող եք ուղարկել Facebook-ով, image-ով որպես մեկնաբանություն եւ Արցանց առավոտի էջում նույնպես որպես մեկնաբանություն։ Ուրեմն ուրբաթ օրը վարչական դատարանը ոչ իրավաչափ համարեց 4 ակտիվիստների դեմ մոտ մի տարի առաջ կիրառված գործողությունները եւ գանձեց ոստիկանությունից 150,000-ական դրամ իբրև իրավաբանական ծառայությունների հատուցման գումար։ Ես խնդրում եմ, Վահագն, երկու խոսքով հիշեցրեք, թե ինչի մասին է խոսքը, այսինքն որ իրադարձություններն են հիմք ծառայել այս գործի։ Տվյալ գործով 2013 թվականի օգոստոսին, այսինքն հուլիսի 26-ից հայտարարված շուրջօրյա անժամկետ նստացույցի շրջանակներում բարձրախոսով քաղաքապետարանի դիմաց մեր պահանջները, այսինքն նստացույցի, հա, պահանջները ներկայացնելու պրոցեսը խոչընդոտեցին ոստիկանության աշխատանքը։ Երկու խոսքով, թե ինչ պահանջներ են, ինչի դեմ կամ ինչի օգտի։ Տրանսպորտի թանկասման դեմ եւ պահանջում էինք բնականաբար ապօրինի որոշում կատարած պաշտոնյաներին պաշտոնանկանել։ Այսինքն պատասխանատվության ինստիտուտի կերտման հետ կապված հարցադրումներ էր տրված եւ այդ ամբողջը բարձրաձայնում էինք բարձրախոսով։ Ոստիկանության աշխատակիցները խոչընդոտեցին, մեզ բերման ենթարկեցին ոստիկանության բաժին, ինչից հետո վարչական դատարանում հայց ներկայացրեցին մեր դեմ տվյալ գործով։ Եվ մի տարի տևում էր այդ դատը։ Ճիշտ ասած, մի քանի ամիս, այո։ Հա, ամիսներ շարունակ։ Եվ հետո վարչական դատարանը որոշեց, որ դուք ճիշտ եք ոստիկանները սխալ։ Այո, անհերքելի փաստարկներ կային, որոնք պրոֆեսիոնալ իրավաբանների դեմս պարոն Զայնալյանի պրոֆեսիոնալ կերպով ներկայացվեցին, անհերքել էին փաստարկները եւ ոստիկանության գործողությունները ճանաչվեցին ոչ իրավաչափ։ Ես մի փոքր հակադրում եմ, քան որ դուք իրար հետ չեք հակադրվում, ենթադրվում եմ, հա։ Ես գուցե իմ տարիքից ելնելով կողմ եմ, որ մեր փողոցներում խաղաղ լինի, որ ոչ ոք չգոռա, ոչ ոք գետնին չպարկի, չգիտեմ, ոչ ոք չասի, այ դու սրիկա ես, իսկ ես լավն եմ, եւ այլն, եւ այլն։ Իմ կարծիքը պետք է հաշվի առնվի, թե չէ։ Որ դուք ուզում եք, որպեսզի քաղաքում գորգրոսներ չլինեն, մարդիկ բողոքի ակցիաներ չանեն։ Դե բողոքի ակցիաներ անեն զուսպ, լուր, առանց որևէ մեկի, որևէ մեկին խանգարելու։ Դա ճաշակի հարց է։ Ընդհանրապես, ով ինչպես է պատկերացնում բողոքի ակցիաներն անել, այդպեսի առաջարկություն նաև արվում է իշխող կուսակցության երիտասարդական թևի կամ ուսանողական խորհրդի ներկայացուցիչ։ Ես նրանց հետ կապ չունեմ։ Հասկանալի է, գիտեմ կապ չունեք, իրենք էլ են այսպես ասում, գնացեք լուր ակցիա արեք կամ հեռու գնացեք կամ գնացեք Դինամո մարզադաշտի մոտակայքում արեք, բայց խաղաղ հավաքների ազատության իրավունքը, միտինգ անելու իրավունքը եւ խոսքի ազատության իրավունքը այնպիսի իրավունք է, որ կարող է նաեւ լինել ցնցող մարդկանց շրջապատին, այդքան էլ դուր չգա դա, բայց այդ իրավունքը պիտի պաշտպանվի, նաև այդպիսի խոսք հնչեցնել, այդպիսի բողոքի ակցիաներ անել։ Սա ժողովրդավարական հասարակարգի հիմքերից է, շատ հիմնարար իրավունք է։ Քաղաքացիական հասարակությունը հենվում է սրա վրա եւ յուրաքանչյուր անհատի զարգացման խթան կարող է հանդիսանալ։ Ուստի դա պետք է պաշտպանվի ապավ, եթե անձը գտնում է հանգել են եզրակացության, որի բողոքի ակցիան պետք է այդպես արտահայտի, ապա դա արժի, որ այդպես արտահայտվի այդ բողոքի ակցիան, որպեսզի նաև իր վրա հրավիրի հանրության ուշադրությունը, այդ խնդրի վրա հրավիրի իր ուշադրությունը։ Տեսականորեն ամեն ինչ ճիշտ է։ Օրինակ ես անցնում եմ ակցիա անորների կողքով, հա, եւ եւ համաձայն չեմ, որ պետք է 100 դրամ վճարել, 150 դրամ վճարել, այսինքն որ համաձայն եմ քաղաքապետարանի որոշման հետ եւ պատրաստ եմ, ուրեմն, եւ թողային տաքսիոն վճարել 150 դրամ։ Եւ այդ ակտիվիստները ասում են, այ դու սրիկայի մեջ ես, մեկնես եւ ռեժիմի սպասարկու ես։ Ճիշտ է դա, թե սխալ։ Սրիկայի մեկնես արտահայտությունը միջամտություն կլինի անձի արժանապատվության իրավունքին, բայց որ վեճ տեղի ունենա, բանավեճ ծագի, դա նորմալ է, որ կարող է նման բանավեճ լինել։
Բայց պետք է անձինք նաև զերծ մնան այլոց արժանապատվությունը վիրավորելու քայլերից։ Այս առումով, այո, կարծում եմ մեր պաշտպանյալները, մեր վստահորդները որևէ անգամ նման արարք թույլ տվեց։ Այո, ես նրանց նկատի ունեմ, ես պարզապես նաև ուղղակի միջոց։ Տեսականորեն քննարկում եմ ես։ Տեսականորեն, այո, իրավացի եք, ուրիշի արժանապատվությունը վիրավորելիս պետք է ձեռնապա մնալ եւ դա արդեն կարող է տեղավորվել վիրավորանքի եւ զրպարտության իրավարաբերությունների շրջանակներում։ Այս կոնկրետ այս հարցը խնդրեմ բանեք ես ուղղակի։ Մենք ինքներս միշտ զարցանք մնում նման որակումներ տալուց թեկուս անդիմադիր, հա, մեր ձեզ անդիմադիր կողմին առասարակ խուսափում եք վիրավորական դրսևորումից կամ բարերից եւ բնականաբար նույն ակցիաների ընթացքում հետեւողական եք լինում, որպեսզի նման դեպքեր չկրկնվեն, այսինքն չլինեն առհասարակ, թեկուս այն մարդկանց կողմից, ում չենք ճանաչում, մենք առաջին անգամ ենք տեսնում, որ մասնակցում է բողոքի ակցիան։ Եթե նման վարք նկատենք նրա կողմից, անպայման հիմնավոր կերպով կզգուշացվի, որ չի կարելի ուղղակի մարդուն վիրավորել։ Ոստիկանության որ գործողությունները դուք կհամարեիք իրավաչապ եւ որը ոչ, ասենք մարդիկ ենթադրենք նստել են փողոցի մեջտեղում, էլի ձեզ նկատի չունեմ, հա, եւ խցանում է ստեղ սվել տրանսպորտի, ոստիկանները ինչ պիտի անեն, պիտի հանեն մարդկանց փողոցի մեջտեղից, թե չէ։ Դա կախված է իմ կարծիքով այն դրսևորումից, թե ինչի համար են տվյալ մարդիկ նստել փողոցի մեջտեղ, այսինքն եթե կոնկրետ որևէ ապօրինի որոշման կամ սոցիալական անարդարության դեմ բողոք է, այսինքն համանադրության մեջ Գագիկ Հարությունյանի մեկնաբանություններում նա նման արտահայտություն եւս գրել է, ժողովուրդը իրավունք ունի ապօրինի որոշումների դեմ ընդվզել քաղաքացիական խաղաղ անհնազանդության մեթոդներով, որի գործիքներից մեկը նաեւ նույն ճանապարհ փակելն է։ Փակել են ճանապարհը, խոչընդոտել են իմ երթևեկության ազատությանը, այսպես։ Բազմիցս նման դեպքեր եղել են եւ բազմիցս անկեղծ ասած կոնֆլիկտ է առաջացել առաջին պահին այն քաղաքացիների միջև, ովքեր փակել են ճանապարհը, եւ այն քաղաքացիների միջև, ում ճանապարհն է փակվել տվյալ պահին։ Բայց որոշակի ժամանակահատված բանակցություններից հետո կարծես թե հաշտության եզր գտնում ենք, որովհետեւ կարողանում ենք հնարավորինս բացատրել դիմացին, թե ինչու են գնացել այդ քայլին։ Ասենք գազի խայտառակ այդ պայմանագրի հետ կապված, որ ազգային ժողով ավերացրեց, պաղարական պողոտան փակել էինք որոշակի ժամանակահատվածով եւ ըստիս դա արդարացված էր ու կարելի ասել, որ պետք էր ավելի երկար փակել, ուղղակի այդ պայն ուժերը չներեցին։ Ոստիկանությունը հետևաբար իրավունք չունի մարդկանց փողոցի մեջտեղից, եթե նրանք պարկած են փողոցի մեջտեղում, վերցնի եւ տանի մայթի ընդհանրենք։ Պարոն Աբրամյան, այդպեսի միջադեպեր եղել են եւ նաեւ եվրոպական արդարադատության դատարանում քննարկման առարկա են դարձել, եւ այդ վճիռը դրվել է նաեւ եվրոպական դատարանի մեկ այլ վճիռի հիմքում։ Եվ ինչ է ասում։ Որ երբ որ կան շրջանցող ճանապարհներ, ապա կարող են շրջանցում իրականացնել, որովհետեւ բողոքի ակցիան այնքան կարևոր իրավունքի իրացում է, որ կարող է նաեւ անհանգստություն պատճառել անձանց։ Ուրեմն ինչ է տեղի ունեցել, մի տրանսպորտային կամպանիա, որ պիտի բեռներ տեղափոխի երկրից երկիր, որ երկրում կարող է Եվրոպայում, Եվրոպայում երկրից երկիր պետք է տեղափոխի, բողոքի ակցիայի պատճառով փակված էր եղել այդ ճանապարհը, որը էկոլոգիական խնդիրներին էր վերաբերում, եւ նրանք դիմել էին դատարան, պահանջելով, որպեսզի իրենց փոխհատուցում տրամադրվի եւ այլն, որ ճանաչվի այդ ոչ իրավաչափ։ Դատանը գտել էր, որ այդ իրավունքը, բողոքի ակցիայի իրավունքը այնքան կարևոր իրավունք է, որ կարող են նաև անակցություն պատճառել մասնակիցներին, եւ ընդհանրապես ասենք խնդիրը 3 օրով փակված լինելու մասն էր ճանապարհը, այդ բեռնափոխադրումները չեն իրականացել եւ կարող են նաև շրջանցող ճանապարհներով անցկացնել։ Երբ որ մի հոգին նստում է փողոցում, ոստիկանները կարող են ուղղակի շրջապատել նրան կամ պայման ստեղծել, որպեսզի տրանսպորտը շրջանցի նրան։ Իսկ եթե 10 հոգի են նստում կամ 20, եթե արդեն 20 հոգի են նստում, երբ որ իրենք իրենց ֆիզիկական մարմնով փակում են ճանապարհը, այստեղ արդեն խնդիր է առաջանում։ Մարդիկ իրենց կյանքը վտանգելով բարձրացնում են ինչ-որ հարց, նրանք ռիսկի են դիմում եւ կարող է նաեւ նրանց առողջությանը վնաս պատճառել, բայց նրանք գնում են այդ քայլին, նշանակում է նրանք ինչ-որ
հուսահատ դա ինչ որ արդեն դրսևորում է եւ պիտի հասարակությունը դրա վրա ուշադրություն դարձնի ի՞նչն է պատճառը որ նրանք այդքան շատ են հավաքվել այդ նույն խնդրի շուրջ եւ ինքնահրկիզման խարակերի նման ինչ որ բան է այո ի վերջո նման մի բան է որ հասարակությունը դրա վրա պետական կառավարման մարմինները դրա վրա պետք է ուշադրություն դարձնեն մարդկանց ուզածը ի՞նչ է լինում ասեն քննարկման առարկա դարձնել այդ խնդիրը եթե նրանք հիվանդ չեն ասենք որոշակի բան չեն հոգեկան հիվանդ չեն ապա նրանց պետք է լսել այդ դա քննարկման առարկա դարձնել եւ այն աշչան պատճառաբանված ու հիմնավոր ներկայացնել այդ խնդիրը որ մարդիկ բավարարված լինեն ինչը տեղի չի ունենում դա է պատճառը որ մարդիկ նման բողոքի ակցիաներ են իրականացնում մարդկանց հաճախ ցույցերի ժամանակ տանում են ոստիկանություն ոստիկանության օրինական պահանջ չկատարելու համար այ որ պահանջն է օրինական որը անօրինական ոստիկանության կողմից նախ պահանջը այնպես չի հնչում ինչպես հարկ է հնչեցվի ոստիկանի կողմից եւ երկրորդ պահանջը հնչեցնելուց հետո ենթադրենք փողոցը ազատիր այնց հետո ոստիկանը պարտավոր է իրավական հիմք ներկայացնել այսինքն հղում անել որևէ օրենքի որևէ նորմատիվ ակտի որևէ որոշման ըստ տեսանկյունից մեր ոստիկանությունը երբեք որևէ անգամ օրինական պահանջ որպես այդպեսին չի հնչեցրել նույնիսկ Օսիպյանը չգիտի այդ կետերը պահանջները եւ այլն գուցե եւ գիտի բայց չի հնչեցրել բայց երբեք չի հնչեցրել պարզ է իսկ եթե մեկ ասենք սերական բնույթի այրանքներ է շատ տալիս ոչ թե անձամբ որևէ մեկի այլ պետության կառավարության կամ ինչ որ մեկի նրան պետք է մեկուսացնել հասարակությունը պետք է նրան քաղամաստանել թե չէ եթե ական այդ առամարական վերաբերմունք է ցուցաբերում ապա նրա նկատմամբ պետք է միջոցներ ձեռնարկվեն եթե նա իրավախախտում է թույլ տալիս բայց դարձյալ պիտի լինի այդ ամենը համաչափ անհրաժեշտ եւ պիտանի այդ նպատակին հասնելու համար ինչը Հայաստանում որևէ պարագայում չի պահպանվում ասենք ինչու մի հատ փոքր մեկը իր հնարավորությունները ու ռեսուրսներով Հայաստանի հետ չես համեմատի ասենք այդ վիրավորական արտահայտությունները կամ ինչ որ բան իրականացնում է ապա արժի որ Հայաստանի իր այդ մեծությամբ հանդերձ այդպեսի հետապնդում իրականացնի այդ անձի նկատմամբ այստեղ անձնական հետապնդման է վերածվում այդ ամենը ոստիկանները հանդես են գալիս իրենց ղեկավարի իշխանի շահերի պաշտպանի դերում եւ ոչ թե իրականացնում են հանրային ծառայությունը ծառայելով հանրությանը ոստիկանը եթե ասում է ազատեք ճանապարհի երթևեկելի հատվածը ապա պետք է ցույց տա որ դա անհրաժեշտ է եւ պիտանի է ինչու է ասենք ենթադրենք Բաղրամյան փողոցան ենթադրենք ինչ որ մի կամ մի հատվածը մարդիկ ինքան են հավաքվել որ կարողանում են իրենց զանգվածով փակել ասում ազատեք այդ երթևեկելի հատվածը երբ որ կարող է շրջանցում ապահովել տրանսպորտը կազմակերպել որպեսզի այդ տրանսպորտը շրջանցի մենք բազմաթիվ անգամներ կամ եղել են դեպքեր երբ որ իրազեկման հետ միասին ասվել է որ իրականացվելու է երթ ասենք Մաշտոցի Պողոտայով Ամիրյան փողոցով հրապարակով Նահումանյանով եւ այլն եւ այնու ժամանակ հայտնվել է որ խնդրում ենք լրատվության միջոցներով տարածեք տեղեկատվություն որ այսին ժամից այսին ժամը լինելու է երթ հարգելի երթևեկության մասնակիցներ զգուշացնում ենք կամ ձեռնպամանալ այդտեղ ովքեր որ այդ ժամին այդտեղ երթևեկելու են շրջանցող ճանապարհներով գնալ որովե անգամ սա չի իրականացվել նույնիսկ հավաքի մասնակիցները մտածելով մյուսների մասին թեև այստեղ հավասարակշռությունը այնպեսին է որ հավաքը գերակայում է այն մյուս իրավունքների նկատմամբ այնուամենայնիվ դա ոստիկանության կողմից չի իրականացվել որովհետև այս իրավունքի նկատմամբ վերաբերմունքը շատ բացասական է Եթե իհարկե դա չի իրականացվում, ասենք իշխանությունների թելադրանքով, պատվերով կամ ցույց ինչ որ բան ցույց տալու համար։ Ձեր շփումները ոստիկանների հետ, հա, ոստիկանների հետ, ինչպես են ընթանում։ Նրանք քաշքշում եք, չգիտեմ, իրար հայհոյում եք, կամ իրար ինչ որ բաներ եք բացատրում, ինչպես են դա։ Ոստիկանները սովորաբար, այսինքն բոլոր դեպքերում մտածել են ինչ որ օթի մեջ, այսպես ասեմ, պահանջ են հնչեցրել։ Մենք միշտ խնդրում ենք ներկայացնել իրավական հիմքը։ Ինչու՞, ենթադրենք, ասում են, այս բաժակը վերցրեք, դրեք այստեղ, ինչու՞։ Նշեք իրավական հիմքը։ Բնականաբար իրենք չեն կարողանում իրավական հիմք նշել, միայն մատնանշում են 182-րդ հոդվածը, ոստիկանի օրինական պահանջը չկատարել։
միայն դա էր մատնանշում եւ բնականաբար արդեն ուժի կիրառմամբ մի քանի օր։ Դե նրանք չեն բացահայտում թե ինչու է օրինական այդ պահանջը, հա, ինչի հիման վրա է։ Ոչ, որևէ անգամ նույնիսկ մեր բացատրելուց հետո նրանք փորձ չեն կատարել անգամ այդ ուղղությամբ։ Երբ մենք ասում ենք, որ մենք ասում ենք, ուրեմն արեք, արեք, հետո ինչ ուզում եք կարաք, հենց հիմա ասենք արեք ձեզ եւ նաեւ հնչում են հայանքներ, բռնությունը կիրառում առհամարական վերաբերմունք։ Իսկ ակտիվիստների կողմից հայանքներ հնչում են թե չեն հնչում։ Հիմնականում ոչ։ Համենադեպս ես չեմ հանդիպել, որ այդպիսի իրավիճակ լինի, կարող են նրանք ուղղակի ուզուտ արդեն որպես պաշտպանություն ոստիկանության այդ գործողությունների կարող են ասենք էմոցիոնալ որոշակի վանկարկումներ անել ոստիկանների հասցեին, բայց դա հետևում է ոստիկանների գործողություններին։ Եթե նրանք չեն կարողանում բացատրել, թե ինչու պիտի այդ պահանջը կատարվի եւ իրենք ով են ընդհանրապես, ինչու իրենց պահանջը պիտի կատարվի եւ այդ որ պահանջն է, որ պիտի կատարվի։ Ընդհանրապես ես ամենը ինքնանպատակ չի, սա բովանդակություն ունի եւ այս պահպանումով հանգեցնում են նրան, որ այդ պահանջը հարության պահանջ է, հարության անունից են չեսված պահանջը։ Եթե հիմնականում դրանք ուղված են լինում հետեւյալին. Պատրվակ գտնելու խաղ հավաքների ազատության իրավունքի իրացումը կասեցնելու նպատակով։ Հիշում եք 2003 թվականին մարդկանց վարչական ընտրությունների ժամանակ նախագահական մարդկանց վարչական կալանքի են ենթարկում զանձրախոսելու համար։ Եվ ոստիկաններից շատերը չգիտեին, թե զանձրախոսել ինչ է նշանակում, նրանք ասում են զանձրախոսել։ Բայց հիմա վարչական կալանքներ չկան, հա՞։ Այո, վարչական կալանքները վերացան 2005 թվականի սահմանադրության փոփոխություններով։ Եվ ընդհանրապես վարչական ձերբակալումն էլ պիտի գոյություն չունենա, որովհետև հակասում է սահմանադրությանը։ Ինչ է նշվում վարչական ձերբակալում։ Երբ որ նրանք զրույցի են հրավիրում, դա ձերբակալում է թե չէ։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում ազատությունից զրկելու կամ ժամանակավորապես ազատազրկելու երկու բան կա, հիմք կա՝ վարչական բերում, որը առավելագույն տևողությունը 1 ժամ է, եւ վարչական ձերբակալում, որի առավելագույն տևողությունը 3 ժամ է, եւ այդամենից կա ձերբակալում։ Վարչական ձերբակալում, որպեսզի կազմի, բայց առավելագույնը, սա նշանակում է, որ արագ գործելու սկզբունքի ելնելով պիտի շատ ավելի կարճ տևի, այնքան որքան որ դա անհրաժեշտ է, սակայն շատ որոշակի հոտվածներով վարչական արձանագրություն իրավախախտման արձանագրություն կազմելու համար։ Դրա մեջ չի մտնում նաև 182-րդ հոդվածը վարչական իրավախախտումների, այդ օրինական պահանջի չկատարելու հոդվածը դրա մեջ նաև չի մտնում, այսինքն չկա վարչական ձերբակալման իրավական հիմքերը, բացակայում են իրավական հիմքերը, սակայն վարչական ձերբակալում իրականացնում են, արձանագրությունը կազմում են 45 րոպեում, երբեմն 1 ժամում, մնացած 2 ժամը անձը պահվում է ոստիկանությունում, այսինքն որևէ գործողությունները չի կատարվում, բայց 3 ժամը պիտի պահվի, որպեսզի պարալիզացնեն խաղախաղը, այսինքն սա այլ նպատակ է հետապնդում, քան իրականում հետապնդում։ Եվ սա նաև իրավունքի խախտում է, կոնվենցիայի 18-րդ հոդվածով նաև արգելված է որևէ միջամտություն իրականացնել այլ նպատակով, քան այդ միջամտության նպատակն է, հասկանալի։ Եվ որևէ անգամ սա քննարկման առարկա չի դարձել։ Ձեր ընկերներից մեկը ասել է, որ միևնույն է, Հայաստանում արդարադատություն չկա, չնայած այս որոշումը ընդունվել է, հա, ձեր օկտին եւ ոստիկանների դեմ, եւ պարզապես դատավորները վախենում են եվրոպական դատարանից, համաձայն եք թե չէ։ Վախենալու հետ կապված չէ, բայց այն, որ արդարադատության համակարգը Հայաստանում չի գործում գրեթե, դրա հետ համաձայն եմ այդ մտքի հետ։ Այստեղ խնդիրը ուրիշ տեղ է, երբ որ այս վարչական գործերը ի հոգուտ մեզ են վճիռները կայացվում, դա անհերքելի փաստարկների եւ փաստաբանների ճիշտ եւ պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքն է։ Այսինքն տվյալ պարագայում դատավորը ուզի չուզի չի կարող այլ որոշում կայացնել, այլ որոշում կայացնելու դեպքում հետագա արձաններում կամ նույն եվրոպական դատարանում միանշանակ կպարտվեն եւ բնականաբար իրենց հովանավորների կողմից երևի թե դիտողության կարսանան։ Հա, ինտենսիվ կկշտամբեն, հա։ Նորիկ Ղազարյանը հարցնում է նույն համարյա հարցը, այս վճից հետո կարելի է համարել, որ մեր դատարաններն անկախ են։ Ոչ, միանշանակ ոչ, ցավոք սրտի դեռ անկախ չեն։ Եթե անհերքելի փաստարկի հիման վրա ասենք, թե իրան նախագահականից Բաղրամյան 26-ից զանգում են, ասում են սենսարը, բայց քանի որ իրավաբանը ներկայացնում է անհերքելի փաստարկ, նա անում է այն, ինչ որ պետք է անել, հետևաբար նա անկախ է։
Եթե Բարամյան 26-ի ցանգեն դատավորին եւ ասեն, որ պետք է վճիռի օգուտ ոստիկանության կայացվի, միանշանակ օգուտ ոստիկանության կկայացվի, այո։ Բայց այդ դեպքում արդեն տվյալ դատավորին հետագայում չեն կշտամբի։ Հասկացա։ Գիտեք, ներկայացվել էր հայց մեր վստահորդներին վարչական պատասխանատվության ենթարկելու պահանջով։ Եվ մենք ներկայացրել ենք հակընդդեմ հայց պահանջելով ոստիկանների գործողությունները ճանաչել ոչ իրավաչափ։ Այս գործերը, որոնք ճակերտավոր ասած որոշվել են մեր օկտին են որոշվել, որովհետև ոստիկանության օկտին հնարավոր չի եղել որոշել։ Այսինքն մեր պահանջը, որպես այդպեսին չի բավարարվել, քննության առարկա չի դարձվել մեր պահանջը ոստիկանների գործողությունները ոչ իրավաչափ ճանաչելու։ Դատանի եզրահանգումներն այսպեսին են. Քարիմոր ոստիկանների բանը վարչական պատասխանատվության ենթարկելու պահանջը անիմն է, հետևաբար հիմնավոր է հակընդդեմ հայցը։ Սա նույնքան վատ դատական ակտ է, որքան որ լիներ ոստիկանության հայցը բավարարել։ Նույնքան վատն է։ Ինչու է այդքան վատը։ Նույնքան վատն է, որովհետև իրավունքի հարցը չի լուծում։ Որովհետև չի անդրադառնում գործադիր իշխանության մարմնի, վարչական մարմնի կատարած վարչարության օրինականության հարցին։ Վարչական դատարանը իրեն դրսևորում է որպես գործադիր իշխանության մարմին։ Ինքը իրականացնում է այդ վարույթը, պարզելու համար իր տեղի ունեցել է արդյոք իրավախախտումը թե ոչ։ Եվ ինքը ամբողջ ծավալով իրականացնում է այդ վարույթը։ Եվ ոչ թե պիտի ստուգի, այնինչ պիտի ստուգի վարչական մարմինը այդ ամբողջ ընթացքում բոլոր փուլերը ճշտությամբ արել է թե ոչ։ Եվ եթե ճշտությամբ չի արվել, հետևաբար չկա պատասխանատվություն։ Սա ճիշտ այնպիսին վարույթ է, ինչպիսին որ քրեական մեղադրանքն է, քրեական վարույթն է։ Եվ նույն տրամաբանությամբ պիտի գործի։ Եթե չկարողացավ ապացուցել, որ այն ամեն ինչ որ արել է մեղադրական եզրակացության հանգելու համար ճիշտ է, ապա դա սխալ է։ Եվ պիտի արդարացվի։ Այս նույնքան վատն է, հետևաբար արդարադրությունը այս առումով չկա։ Եթե իրավունքի վերաբերյալ հարցը քննեին եւ այդ ձևով լուծեին խնդիրը, ապա ոստիկանության ոչ մի հայց չէր կարող բավարարվել։ Ոստիկանությունը չունի այդքան գիտելիքներ, նախադեպային ինչ որ նշանակություն կունենար դրա համար, չէ՞ բավարարվի։ Այո, ուղղակի։ Բաղրամյան 26-ի դիմաց իրականացված բողոքի ակցիայի բոլոր հայցերը պիտի բավարարվի ընդդեմ ակտիվիստների։ Բոլորը բավարարվել են։ Անկախ նրանից փաստաբանները որքան հմուտ են, ինչպես են ներկայացնում այդ ամենը։ Եվ ոստիկանության, ասենք, հայցը բավարարելիս անդրադառնա, երբ որ դատարան անդրադարձ է կատարում մեր փաստակներին, որ այ երկու մեկ ժամ հետո արդեն ավարտվել էր վարույթը, ինչու է պահել եւս երկու ժամ, կամ փաստաբան չեն ապահովել, կամ 3 ժամը լրանալուց հետո նրանց դուրս են հանել ոստիկանության բաժանմունքից եւ չեն տեղափոխել այնտեղ, որտեղ նրանք իրականացնում են իրենց խաղը, հավաքը։ Այս փաստը կամ որ միջամտությունը նպատակ այլ նպատակ է հետապնդել, այս փաստակներին չեն արդարում եւ ասում են ընդհանուր առմամբ բան է եղել, այտենց ապօրինի չի եղել։ Այսպես ձևակերպումները տարվում են։ Ինչներ, ով ապօրինի չի եղել։ Ոստիկանության գործողությունը ընդհանուր առմամբ այս ոչ օրինաչափ չեն եղել, ընդհանուր առմամբ, բայց անդրադարձ դրանց, որ այ ինչու է մեկ ժամից ավել պահել, այ ինչու ընդհանրապես բերման ենթարկել, ինչու չի ներկայացել, ինչու չի ձերբակալման արձանագրություն կազմել, կազմել է ասենք բերման ենթարկելու արձանագրություն, բայց 3 ժամ պահել է։ Այս ամենին որ դատարանները չեն արդարանում։ Ուղղակի եթե Բաղրամյան 26-ում եղել է բերման ենթարկել, ուրեմն ապօրին է։ Հարց ենք բարձրացնում։ 40 հոգի նույն արարքը կատարել են։ Ինչու է ընդհանրը 10-ին տարել ոստիկանություն։ Մյուսները ինչ է տարել։ Տարել են առավել ակտիվներին։ Ինչ է նշանակում առավել ակտիվներին։ Այսինքն դա տարբերակ մաս մոտեցում է, խտրական վերաբերմունք է, նշանակում է դա հետապնդում է, ինչը ինքնին արդեն ոչ իրավաչափ է։ Մոտակա ժամանակներս կան բաներ, որոնց դեմ դուք կուզենայիք բողոքել։ Ցանկացած ապօրինության, ցանկացած սոցիալական անարդարության դեմ։ Օրինակ։ Ինչա, օրինակ, չգիտեմ, կարմիր գծերն են կամ չգիտեմ, արագաչափերն են։ Թեկուս, բայց դրանք շատ լոկալ խնդիրներ են, ճիշտ է դրանցով զբաղվել, պարտադիր պետք է այդ խնդիրների լուծման, պարտադիր պետք է այդ ուղղությամբ աշխատանք տանել, բայց կարծում եմ, որ ժամանակը վաղուց եկել է խնդիրը միանգամից գլոբալ լուծել, այսինքն ոչ թե հետևանքների դեմ պայքարել, այլ պատճառը վերցնել։ Իսկ պատճառը ո՞րն է։ Հանցավոր վարչախումբը։ Այսինքն հանցավոր ասելով նկատի ունեք ոչ լեգիտիմ։ Այո, թեկուս։ Այս բարի բունի իմաստով որոշակի հանցագործներ էլ կլինեն ռեժիմի։ Որոնք հանցագործություններ են կատարել քրեական օրենքով։ Այո, միչեւ հիմա էլ կատարում են։ Օրինակ։ Օրինակ մարդ են սպանում,
օրինակ Պապլավոկում, հա, Արագած սրճարանում մարդ սպանեցին։ Անցագործություն է թե չէ, անցագործություն է։ Հասկանալի։ Եվրադատարանի վերաբերյալ, հա, դուք որոշ գործերում հաղթել եք եւ այլն, բայց ենթադրենք հասավ եվրոպական դատարան։ Օրինակ վերջերս ես կարդացի, որ Ռուսաստանի դեմ, ուրեմն, ըստ Եվրոդատարանի Ռուսաստանը Յուկոսին պետք է միլիարդավոր դոլարներ վճարի, որովհետեւ Յուկոսը, այսինքն Խադարկովսկու դեմ բայց ծուտը ինչա կվճարի, չի վճարի։ Ի վերջո կարող է եւ չկատարել պետությունը Եվրոդատարանի որոշումը։ Եվրոպական դատարանի հատուկենտ վճիռներ կան, որոնք չեն կատարվել, կամ այն վճիռները, որոնք չեն կատարվում, մշտապես գտնվում են նախարարների կոմիտեի վերահսկողության ներքո։ Եվրոպական դատարանի վճիռները գումարի վճարելու մասով, արդարացի փոխհատուցման մասով 1-2 բացառությամբ բոլորը կատարվել են։ Բոլորը կատարվել են։ Անդեմ Կիպրոսի ներերություն Կիպրոսան դեմ Թուրքիայի գործով կամ Կիպրոսի քաղաքացիները։ Միայն այդ դեպքում է, որ այս պայդրությամբ իմ ունեցած տվյալները, որ այդ փոխհատուցումը չի իրականացվել, մնացած բոլոր դեպքերում արդարացի փոխհատուցումը իրականացվում է։ Իսկ եթե չի փոխհատուցում, ի՞նչ է տեղի ունենում։ Կշտամբում են իրան, թե ի՞նչ են անում այդ պետությանը։ Տարեկան մի քանի անգամ այդ քննարկումների ժամանակ կշտամբում են, եւ Եվրոպական կոնվենցիայի նոր փոփոխությունների համաձայն դա կարող է կրկին դառնալ Եվրոպական դատարանի վճռի պատճառ եւ նոր քննության առարկա եւ կրկին քննարկման արդյունքում ճանաչվի, որ խախտվել է իրավունքը։ Այսպիսի նոր փոփոխություններ են կատարվել եւ պետությունները ի վերջո կամովին են ստանձնել եվրոպական ընդունել եվրոպական դատան իրավազորությունը եւ չեն կարող չկատարել։ Իրենց օրենսդրության բաղկացուցիչ մասն է ի վերջո։ Այդ դուք կարծում եք, որ Ռուսաստանը Յուկոսին կվճարի այդպիսի գումարներ։ Ես գումարի չափի վերաբերյալ այս պահին չեմ կարող ստույգ տվյալներ ասել, բայց կարծում եմ կկատարի։ Շնորհակալություն մասնակցության համար։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ ձեզ, որ դեմ արդեմ հաղորդման հյուրերն են իրավապաշտպան Արտակ Զեյնալյանը, շնորհակալ եմ, եւ ակտիվ քաղաքացի Վահագն Մինասյանը, շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մենք կհանդիպենք նաեւ այս շաբաթ եւս մեկ անգամ։ Ցտեսություն։